Մարզահամերգային համալիրի շրջակայքում ծիծեռնակաբեր տանող ճանապարհին այսօրվանից ծաղկավաճառները պայքարում են լավ տեղերի համար։ Ծաղկավաճառներից որևէ մեկը չի պատրաստվում իր տեղը զիջել, քանի որ զբաղեցրած տեղից է կախված նաև շատ գումար վաստակելու հնարավորությունը։ Տարվա ընթացքում ծաղկավաճառները ոչ մի օր այնքան ծաղիկ չեն իրացնում, որքան հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրը։ Հասմիկ տատիկն արդեն 10 տարի է նույն տեղում, ապրիլի 23-ին և 24-ին ծաղիկներ է վաճառում։ Դե եկեմ ուտով ոսոր սկիցելի մի։ Ինչքան եք աշխատում։ Հիմա որ աշխատեմ, շատ մի 10,000 դրամ։ Հասմիկ տատն արգիզները վաճառում է 10 դրամով։ Դա 8 դրամ, 7 դրամ նա է ծառնում, ինձ եկա որ ասեն գալիս է քունչվերստում, ասում 150 դրամ տամ, տալիս են։ Իսկ վերավաճառողներն ավելի թանկ գներ են սահմանում, մեկ ծաղիկը մինչև 100 դրամ։ Ծաղկավաճառների մի մասն էլ, որոնք Երևան են հասնում տարբեր մարզերից, տեսախցիկից դուրս ասացին, որ տեղի համար իրենցից գումարներ են գանձում։ Եղել է 1000, եղել է 500։ Այդ ձեզ նայած։ Գիտեք։ Հա։ Իրաց մարկանց են վերում դնում։ Իրաց մարկանց, հենց պագոնավորները։ Գիտեք, իրաց մարկանց վերում են դնում են։ Հա։ Իրանք էլ կազմակերպում են բիզնեսը, հենց պաշտոնավորները։ Տաթևիկ Ազիզբեկյան, Կարեն Չիլինգարյան, IP-ը։